Օլիմպիական խաղերի բազմակի չեմպիոն, օղակների արքա, 20-րդ դարի լավագույն հայ մարզիկ Ալբերտ Ազարյանի անվան գավաթի 8-րդ խաղարկությանը Հայաստանի եւ Իրանի մարմնամարզիկներն են մասնակցում։ Միջազգային մրցաշարի բացման հանդիսավոր արարողության ընթացքում ներկաներին ողջունեցին Ալբերտ Ազարյանն ու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ալբերտ Ազարյանը գիտեք, որ մեր ժողովրդի համար շատ ճանաչված, հարգարժան մեծ մարդ է, աշխարհում ճանաչված եւ միշտ կարողացել է հայ ազգի պատիվ աշխարհում բարձր պահել եւ կարողանա ժողովրդը այդ աշխատանքի բերան զգալ։ Այո, իմ ցանկությունը, որ այս դպրոցում Ալբերտ Ազարյանի պես սաներելի լինեն, որ կարողանան այդ ռեկորդները սահմանել եւ ոնց որ Ալբերտ Ազարյանը, որ աշխարհում կոչվում է օղակների արքա, այդ նույնը շարունակվի, այնպես որ հանրային ոչինչ չկա, ամենակարևորը հարկավոր է ցանկանալ, կամենալ, ձգտել եւ դրան հասնել, որտեղ իրական լեգենդը ձեր աչքում կանգնած Ալբերտ Ազարյանը։ Ես շատ ուրախ եմ այսօրվա համար եւ տեսնելով այսօրվա մեր այս երիտասարդներին երեցիկ լիցվածքով, որ տեսնելով դու հպարտանում ես, որ մենք այդպիսի երիտասարդներ ունենք, որոնք եւ արտաքնապես եւ հոգեպես եւ տեսքով ուժեղ են եւ գեղեցիկ։ Մենք պետք է բոլորս կարողանանք աջակցել, հնարավորություն ստեղծել, որ մեր երիտասարդները, մեր երեխաները հնարավորություն ունեն պարապելու, զբաղվելու, ուժեղ մարդ դառնան, պիտանի մարդ դառնան մեր երկրի մեջ ժողովրդին։ Ես մեկ անգամ եմ ձեզ շնորհավորում եմ եւ ցանկանում եմ այլոց մրցաշար թող խաղի ուժեղագույնը։ Շնորհակալություն։ Ես շատ մեծ հարգանքով մեր սիրելի Օլիմպիական կոմիտեի նախագահ, իմ սիրելի Գագիկ Ծառուկյանին ուզում եմ այսօրվա այս հաջողության համար, որ ինքը ներկայ էր այս մրցումներին, եւ միշտ հիշատակ մնա, ես ուզում եմ այս գավաթը նվիրել մեր սիրելի Գագիկ Ծառուկյանին։ Միջազգային ստուգատեսի բացման արարողության ընթացքում Ալբերտ Ազարյանի մարզադպրոցի սան 14-ամյա Հայկ Պետրոսյանը գերազանցեց Դավիթ Ֆահրադյանի կողմից 2009 թվականին սահմանված Գինեսի ռեկորդը։ Այն ժամանակ Ֆահրադյանը երկու ձեռքով պտտաձողից կախված անընդմեջ 350 պտույտ էր կատարել։ Հունիսի 10-ին Հայկ Պետրոսյանը 386 պտույտ կատարեց եւ իր ռեկորդը նվիրեց Գագիկ Ծառուկյանին։ Գագիկ Ծառուկյանը նոր ռեկորդակրին ավտոմեքենա նվիրեց։ Նա ցանկացել է այո հորսա նվիրի Գագիկ Ծառուկյանին, դա իմ համար մեծ պատիվ է, որ մեջ այդպես ցանկություն է եղել։ Եվ ես էլ որպես Գագիկ Ծառուկյան ուզում իր համար մի փոքրիկ նվեր մատուցել այսօրվա կապակցան, որ այսքան տաղանդավոր գեղեցիկ փոքրիկը կարողացավ այդպիսի, իրոք եթե ձերկենի նայեք զգաք, ինչ արդյունքով կարողացավ, որ նա ռեկորդ սահմանել 36 անգամ ավել։ Ես քեզ այսօր նորանում եմ հատ մեքենա, որ դու տարիս ես ուղղակի։ Որ Դավիթը արեց այդ ռեկորդը, տեսա որ պարոն Ծառուկյանը շատ գոհ էր Դավիթից, շատ ուրախացավ նրա ռեկորդով, ցանկացա ես էլ իրեն ուրախացնեմ իմ արդյունքներով։ Գինեսի ռեկորդների գրքում պաշտոնապես գրանցվելու համար Հայկ Պետրոսյանի ռեկորդի տեսագրությունն առաջիկայում պետք է ուղարկվի Լոնդոն։ Կարո Պողոսյան, Հովանես Քյուրքչյան ու Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։